Ձեր գիրքը ինչ նյութ է իր մեջ պարունակում, ինչ շրջանակների համար է այն նախատեսված։ Ուրեմն մենք այսօր փաստորեն իրականացնում ենք շնորհանդեսը Հայացք մատենաշարի հերթական գրքի միջազգային մատրիցան։ Ուրեմն երկու բառով հիշեցնեմ, Հայացք մատենաշարը ընդհանրապես վերաբերել է եւ ունեցել է նպատակ արտաքին քաղաքական կարևորագույն գծերին անդրադառնալու, հա։ Ուրեմն մատենաշարի ներքո լույս է տեսել Ճոճանակ երկուսը, Արցախյան հակամարտության ուրեմն կարգավորման գործընթացը ամբողջ ուրեմն տես տասնամյակների անկախությունից ի վեր եղածը, բանակցային ընթացքը եւ այլն եւ այլն։ Նույն Ղարաբաղյանին առնչվող եղել է ԵԱՀԿ Ղարաբաղյան դոսիեն Աննա Կարապետյանի, ուրեմն ԵԱՀԿ-ի ներքո բոլոր փաստաթղթերի հայերեն լեզվով թարգմանությունը եւ վերլուծականները ըստ ժամանակագրության, հա, ուրեմն առանձին անդրադարձ ա եղել 18-ից 21 թվականների արտաքին քաղաքական իրավիճակին Հերմինե Մխիթարյանի, ուրեմն ընտրված պարտություն գիրքը։ Եւ արտաքինի մյուս գծերը մեր մոտ եղել է երեք գրքով, փաստորեն այսօր երրորդն է։ Դրանցից առաջինը եղել է խոշորացույցը Հայաստան եւ հարևաններ, ուրեմն երկրորդը աշխարհաքաղաքական գրավիտացիա, ուրեմն Հայաստան ուժային կենտրոններ եւ երկկողմ հարաբերությունների ողջ սպեկտրը, եւ մնացած էր այդ ամբողջը լրացնելու վերջի, նու, ասեմ շտրիխը, բայց իհարկե դա փոքր ծավալ չի, էլի, այսինքն բազմակողմ ձևաչափերի խնդիրը։ Խոսքը վերաբերում է եւ գիրքը, այսօրվա շնորհանդեսին ներկայացվող գիրքը չորս բաժնից է բաղկացած. Հայաստան միջազգային կազմակերպություններ, բազմակողմ դիվանագիտություն, այսինքն, երկրորդը խորհրդարանական դիվանագիտություն, երրորդը հանրային դիվանագիտություն եւ չորրորդը Սփյուռք։ Այսինքն սրանով լրանում է արտաքինի ամբողջ շրջանակը։ Եվ ինչպես խոշորացույցի դեպքում, ինչպես գրավիտացիայի դեպքում, այս դեպքում եւս ամեն բաժնի վերջում ներկայացված է տեսլականը, այսինքն ինչ պիտի արվի արագ, ուրեմն բեկումնային առաջընթաց ապահովելու համար ուղղություններից կամ ոլորտներից յուրաքանչյուրում։ Եթե կարճ, սա է։ Օրինակ, տարբեր ուղղություններով դիվանագիտության վերաբերյալ կա այնտեղ նյութ, այդ թվում և Սփյուռքի, հնարավոր է, որ օրինակ ուղարկեք կառավարություն որպես նվեր։ Դժվար, չեմ կարծում, որ դա որևէ կերպ, ուրեմն, արժանի է նման ուշադրության կամ նման քայլի, որովհետև փորձը ցույց է տվել, որ այն ինչը որ կոնստրուկտիվ է, այն ինչը որ կարևոր է Հայաստանի Հանրապետության համար, որտեղ որ օրակարգը իրական հատումներ կարող է ունենա, իրենց օրակարգում այդ ամենը չկա։ Դրա ամենավառ օրինակը նույն արցախյան խնդիրը էջը շրջելը է, նույն այդ իրական Հայաստան ասված կոնցեպտը, դա իրական մեր երկրի, մեր պետության օրակարգերի հետ առնչություն չունի։ Հետևաբար, ինչ է մարդկանց կամ հուշես, կամ օգնես, կամ օժանդակես, չեմ կարծում որևէ կերպ, որ նման անհրաժեշտություն կա էլի իրականում։ Եվ կներեք, վերջը վերջո, եթե ունեն ցանկություն ինչ-որ բանից օգտվելու, որի խիստ կասկածում եմ, գիրքը ելնելու է բաց հանրության համար հասանելի եւ այլն եւ այլն։ Գիտական համայնքին, հետագա սերունդների համար որքանով կարևոր է լինելու, որքանով օգտակար է լինելու։ Տեսեք, ես շատ հուսով եմ, որ ինքը օգտակար է լինելու, որովհետև անկախության շրջանը իր մեջ ներառում է հասնում մեր օրեր, հետևից ունեցող տեսլականով։ Այսինքն, եթե մենք պատկերացնենք պետական ծառայողին, որը զբաղվում է ոլորտով, եթե մենք պատկերացնենք լրատվամիջոցների մեր գործընկերներին, որոնք լուսաբանում են արտաքին քաղաքականություն, քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, առավելապես նրանց արտաքինի պատասխանատուներին, նույն քաղաքացիական սեկտորը, հա, եւ իհարկե ուսանողները, որոնք մասնագիտությամբ ընտրում են քաղաքագետի, միջազգայնագետի եւ այլն մասնագիտությունը։ Ես շատ հուսով եմ, որ լինելու է օգտակար։